Բարեցեւ ձեզ հարգելի հայրենակիցներ։ Տես եմ ներկայացնում Արևմտյան հայաստան Հայաստանի Հանրապետության այս շփափա ծրագիրը։ Նշեմ, որ այս շփափա ծեղի ունեցան մի շարքի շարժան՝ իրադարձություններ, գիտաժողովներ, ինչպես նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության եւ ազգային ժողովի նիստեր։ Այս շփափա հետրվարի 17-ին դերև ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության նիստը, որը վարում էին Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբราհամյանը եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը։ Նիստի ընթացքում քննարկվեցին Արևմտյան Հայաստանի կառավարության ընթանուր իրավիճակը։ Փոխվարչապետ Արման Հակոբյանը եկուցով հանդես եկավ եւ ներկայացեց շփափա ընթացքում կատարած աշխատանքները։ Փետրվարի 21-ին կայացավ Հայոցցավ Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կողմառван 10-րդ նիստը, որը վարում էր Հայոցցավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Նիստի ընթացքում քննարկվեցին անվտանգային եւ ներքին քաղաքական միջակարծեր։ Այս շփատ նաեւ տեղի ունեցավ Միսակ Մանուշյանի եւ Ֆրանսիայում դիմատվության ոգուն նվիրված դիտաժողովը որը կազմակերպվել էր Մանդելյոյա Նապոլի հայկական համայնքի եւ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի կողմից Մանդելյոյի միջերկրական դահլիճում։ Գիտաժողովին ներկա էին հարգելի հյուրեր։ Վետերանների հարցերով կոորդինատոր Պիեր Սերվետազը բացմանը շնորհակալություն հայտնել ներկա գտնվողներին՝ հարգանկի տուրք մատուցելով Մելինե եւ Միսակ Մանուշաների հիշատակին քիտաժոգովին ներկայ են գտնվել հայ վետերանների եւ համախոհների ազգային ասոցիացիայի նախագահ պարոն սերժ վրեժ աբրահամյանը, Էրիկ Բերտրան, մայոր Ժան Իվերոժեն, գեներալ-մայորսուեն Շահումյանը, Ժան Արմեն Ղազարոսյան, ֆրանսիացի վետերանների եւ հայաց դիմադրության մարտիկների ասոցիացիայի նախագահը, Կարոլին Օհանեսյան, Ժան-Կլոդ Դյուպոն, ասոցիացիայի նախագահներ Համլետ Մինասյանը, Մակի Եկոսոքսի Հայաստանյան գրասենյակի նախագահը։ Բանախոսը՝ նախագահ պարոն Արմենակ Աբราհամյանը ներածությունում հիշեց Ֆրանսիայի դիմատրացիան ոկու արմատները։ Կապելով արևմտյան Հայաստանում Գերմանական ռազմական ռեկովերացիոն կոմից կազմակերպված եւ հայերի հանդեպ Թուրքիայի կոմից իրականացած ցեղասպանության հետ։ Նախագահ պարոն Արմենակ Աբราհամյանը փակեց համաժողովը, կարդալով Միսակի Մահվան ախորեին Մելինեին գրված նամակը նշեմ, որ այս շապատն ավելի դեռ ունեցավ Միսակ Մանուշյանի աջունի վերահողարկավորման արարողությունը, որին ներկայ եկտնել եւ իր հովանավորչություն ցուցաբերել Արեմեթյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը պարոն Արմենակ Աբրահամյանը։ Միսակ եւ Մելինե Մանուշյաների աջուններ նահատակությունից 80 տարի անց 2024 թվականի փետրվարի 21-ին ամփոփվեցին Փարիզի Պանթեոնում։ Առողջությունը տեղի ունեցավ Ֆրանսիայի Անմահների Պանթեոնում, որին ներկայեն գտնվել այոմեցյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը, պարոն Արմեն Ղաբրահամյանը եւ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնը։ Առողջությանը նաեւ ներկայեն գտնվել Ֆրանսիայ եւ Վաչապետ Գաբրիել Ատալը, Ֆրանսիայի նախի նախագահ Ֆրանսուয়া Օլանդը, արևելյան Հայաստանի եւ Ֆրանսիայի քարավարությունների օրենzdir մարմինների անդամներ, հասարակական քաղաքական գործիչներ։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կարավայության այս շփմատված ըրագիրը։